Երբ 7-րդ դարասկզբին Մուհամեդ մարգարեն հիմք դրեց իր ուսմունքին, իր հարազատ քաղաքում Մեքքայում նրան չընդունեցին, ոչ իրեն, ոչ իր ուսմունքը, եւ քաղաքից վտարեցին։ Նա տեղափոխվեց երկրի առեւտրական կենտրոն Մեդինա։ Մեդինայում մեծ թվով հրեաներ կային։ Մուհամեդի հարեւանների մի մասը հրեաներ են եղել, եւ հենց այդ հրեաներն էլ նրան օգնել են գրել Ղուրանը։ Եվ հենց պատճառը դա է, որ Ղուրանի եւ Աստվածաշնչի մեջ բավականին նմանություններ կան։ Ի դեպ, հետագայում հայտնաբերելով որոշ ակրոստիկոսներ որոշ տողերի մեջ, որոշ հատվածներ հեռացվել են Ղուրանից։ Հենց այդ հրեաները ակրոստիկոսներ էին գրել ուղղված Մուհամեդի դեմ։ Դրանք հետագայում կոչվեցին սատանայական տողեր։